Seva, spitaka, mohraguine, hachatul martirosiani guine nensuțas rahum. Tasting tarvale ruciunice tone care ce vor oșele poha gerpeli dacă nu ciune, anhata canțuța andesov. Seva, eto vera pohfumen, dar nu spitakne, e veste mi-a guinih în tireci, este ierangi, e catare lucian în tirna. Et armă, este poha gerpeli. Voște poha gerpeli, ai poha gerpeli. Ընկերները հիշում են առաջ վարպետի կտավներում ավելի շատ գույներ կային, բայց տարիները նկարչի գունապնակն էլ են փոխակերպել։ Ես հիշում եմ նրա 40-ամյակի անհատական ցուցահանդեսն էր, պատկերասրահում էր։ Եվ երբ որ բոլորը հեռացան ֆուրշետի, ու ես մնացի մենակ, միշտ էի պատկերացնում ոնց կարող է աբստրակտ նկարը խոսել մարդու հետ։ Երբ որ ես մնացի մենակ ու սկսեցի հաջորդաբար նկարել, կարծես թե դրանք իրականություն ոնց որ երազ լինեն։ Այդ երազային գույները միշտ կար նրա մոտ միջև երևի 2010-11 թվականին։ Տարբեր ցուցադրությունների ներկայացրել է աշխատանքները Խաչատուր Մարտիրոսյանը, բայց անհատական ցուցահանդեսին երկար է սպասել։ Անհատական չեմ արել, մշտական ցուցադրությունները գրեթե ամեն տարի ունենում եմ տարբեր երկրներում եւ այստեղ, բայց այս առումով անհատական ցուցահանդես մոտ 15 տարի չի արել։ Իսկ ունեմ մոտ 6-7-8 անհատական ցուցադրություններ։ Նկարիչ ընկերներն ասում են յուրաքանչյուր ստեղծագործողի համար անհատական ցուցահանդեսը մեծ փորձություն է։ Մորիս Վլամին համաշխարհային նկարիչ կա, ինքը որ անհատական ցուցահանդես էր անում, նա ասում էր, որ ես ամաչում եմ անհատական ցուցահանդես անելուց, եւ ասում էր, պատճառաբանում էր նրանով, որ ինքը երբ որ արվեստագետը, բոլոր արվեստագետներին ա վերաբերում, երբ որ անհատական ցուցահանդես ա, ինքը կարծես թե մեր կանգնած է հասարակության առաջ եւ հասարակությունը իրեն դիտում է։ Խաչատուր Մարտիրոսյանի փոխակերպվող կտավները Հենրիկ Իգիթյանի անվան գեղագիտության ազգային կենտրոնում կցուցադրվեն մինչև հոկտեմբերի 30-ը։ Ալբերտ Սերոփյան, Հենրիկ Համազասպյան, Հայլուր։